Հունիսի լույս 16-ի գիշերը ոստիկանության կենտրոնական բաժնի ծառայողները համագործակցելով Երևանի քաղաքապետարանի առևտրի վարչության աշխատակիցների հետ ստուգայցեր անցկացրին մայրաքաղաքի կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջաններում գործող զվարճանքի և ժամանցի հաստատություններում։ Ստուգայցի նպատակներ հայտնաբերել և արգելել ժամը 24-ից հետո գործնություն ծավալելու համար համապատասխան թույլտվություն չունեցող հաստատությունների ապօրինի շահագործումը։ Նմանատիպ հաստատությունները կեսգիշերն անց առանց թույլտվության գործնություն ծավալելիս խախտում են նաև համակեցության կանոնները։ Այցելուների հոսքն ու բարձր երաշտությունը անհարմարություններ են պատճառում հարակից շենքերի բնակիչներին և դառնում դժգոհության պատճառ։ Ստուգայցի ընթացքում ժամանցի որոշ վայրերի պատասխանատուներ ներկայացվեցին ոստիկանության կենտրոնական բաժին։ Նույն ժամանակահատվածում ուժեղացված ռեժիմով ծառայություն են իրականացրել ոստիկանության Երևան քաղաքի վարչության տարածքային ստորաբաժանումների ծառայողները։ Հայտնաբերվել են կարգազանց վարորդներ, որոնց նկատմամբ ճանապարհային ոստիկանության ծառայողները կազմել են վարչական իրավախախման վերաբերյալ արձանագրություններ։ Որոշ դեպքերում էլ նրանց վարած տրանսպորտային միջոցները տեղափոխվել են ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք։ Հայտնաբերվել և արձանագրվել են նաև սառը զենք պահելու, սպանության սպառնալիքի և մարմնական վնասվածք հասցնելու, անառակաբարո գործողություն և ուրիշի գույքը դիտավորությամբ վնասելու դեպքեր։